Distanța ce pa, avem corona banșca. Hemenac,
Հա, հազարներով ես սրտելով կետային։ Դա համար չկա մեջներս դրա համար են ծա։ Հիմա դրեն կաֆե է ենք, լա։ Ո՞նց մեզ համար, ո՞նց համար։ Դենի դերից աշկերտի ինչպես են ծայում։ Դե քադրի չասա։ Ձեր քայլ է ինչա։ Ձերը ինչա։ Ժամանակները կասնեք, հիշեք փարոխությունը։ Հիշեք այս օրը, հիշեք այս տեղը։ Կտենանք ով է սա։ Թուրքը որ ասավ քո դուռը, ես այն տղեն եմ, որ կհասնեմ քո դուռը քեզի պաշտպանել։ Բայց այդ են նստած թուլ եք չեն կա։ Հիշեք այս խոսքը։ Որովհետև Նիկոլը, Նիկոլը տես, սրի կայավարի, սրի կայավարի, Ների պատճառը մեր ոտքի տակ գծված աղտն է, խնդրում եմ ուշադրությունի վրա դարձրեք։ Մի վարկյան։ Ինքը տակածած է, թող հանգստանա, ես եմ ուզում խոսեմ, խնդրում եմ։ Ժողովուրդ, հելեք արեք։ Կամերաների առաջ ասում եմ, բոլոր մեր հարցերի խնդիրը մեր ոտքի տակ թափված աղտն է։ Հայաստանի Հանրապետությունում բոլորը աղտն են գցում։ Եվ այդ մարդիկ չեն սիրում մեր հողը։ Հողը չսիրելով ատում ենք մեկս միասին։ Հողը չի ներելու, որ հողը կեղտոտել եք։ Ամբողջ խնդիրը Հայաստանում թափված աղտն է։ Ամբողջ Հայաստանի անտառները եւ փողոցները եւ քաղաքները աղտի մեջ թաթախված են։ Ամբողջ խնդիրը կայանում նրանում, որ մարդիկ են թափում մեր հայրենակիցները, չեն սիրում իրանց հողը։ Ապացույցը սա է, ապացույց այս սա է, ամեն օր մեկ բար կախտեմ հավաքում, ամեն օր, ես ա խնդիրը, ժողովուրդ, ես խնդիրը ասեցի և գնացի։ Սև բերետավորների կբերեն, ինչ, թող բերեն, թող բերեն, թող ժողովուրդ էլի գամնա վերջում։ Այլ ավելի ժողովուրդ էլ կան Իմ ռիսկի գնա։ Ես վրա մեզ կտանեմ բաժին, գիտեք ինչ կան։ Գիտեք ինչ կան։ Կտանեմ հորտի կհանեմ, կտանեմ ինչ ասես կան։ Գերի եմ ենք կան։ Ես մարդը կայսեն գերի եմ, ես պատասխանատու հայտարարում եմ, իրենք ընդունեն թե չընդունեն, մեղանա թե չմեղանան, ես տղեն թե գերի եմ։ Գերի եմ ոչ թե այն Բաքվի գերի, գերի եմ ես իշխանության ձեռը, գերի եմ, որովհետև լծակներով ողով աշխատավարձով ես խնդրում եմ, ես եմ ես արտանագրում, հիմա որ ես գերությունից ես մարդկանց էլ ազատ եմ, այդ բոլոր մարդիկ գերեն են դար ես տեղ, շատաման, ու շատ ասեն, տղեն, զլացեն, ուժեղ եք ապ, չեն կարայք են վերադասում, ձեզ վե� Ես էլ դարիշ ամեն մեկը հա հայտարարում է, հա ասում է, հա խոսում է, ասկացած է, բուրկը մտել է, ես տեղը մստացան ենք, Անը գնացել էր եմ, որ սարկում էր, երի մի 15 տարի առաջ։